Ազգային ժողովում, ինչպես միշտ, փոխադարձ մեղադրանքներ են Թուրքիայի դեսանտ Հայաստանի ազգային ժողովում ի դեմս Ժիրայր Լիպարիտյանի, քաղաքական բայղուշություն, դավադրությունների տեսություն, արանքում ընդդիմադիրները հասցրեցին նկատել, կարևոր նախագծերը կառավարությունը բերել է հրատապ կարգով։ Կառավարությունն ուզում է մի քանի ժամվա մեջ շեպ թփանելով այս ամբողջ նախագիծը բերել ու սղացնել այստեղ։ Շփթփ քննարկման մի մասը վերածեցին բանավեճի, ԿՊԱ-կաներով կենտրոնացել էին Թագուհի Թովմասյանի ասացի վրա։ Մարդու իրավունքների պաշտպանության հանձնաժողովի նախագահը մի հետ ներկայացուցիչ ճշտում էր. Հայաստանի քաղաքականությունը գերիների հարցում չի խանգարում միջազգային ատյաններում։ Նախորդին Ադրբեջանի նախագահը, հաշվի առնելով Հայաստանի վարած քաղաքականությունը գերիների վերաբերյալ, հայտարարել է, որ երբ վերադարձնում ենք նրանց Հայաստան, նրանց ձերբակալում են, հնարավոր է խոշտանգեն եւ մեր նախկին բանտարկյալների ցուցմունքները վկայում են այն մասին, որ գերինել է ենթարկվելու են դաժան խոշտանգումների։ Ես ուզում եմ հասկանալ այս պայմաններում դուք ինչպես եք պատկերացնում ձեր հետագա աշխատանքը եւ արդյոք Հայաստանի վարած քաղաքականությունը խանգարելու է ձեզ միջազգային ատյաններում։ Ինչու եք փորձում ստանձնել Ալիևի փաստաբանի, Ալիևի թարգմանիչի դերը։ Մարդու իրավունքների Եվրադատարանում Հայաստանի ներկայացուցիչի պաշտոնի անվանումը նոր օրինագծով փոխվում է, կկոչվի միջազգային իրավական հարցերով Հայաստանի ներկայացուցիչ։ Նրան էլ լսեցին ու թեման փոխեցին թիմ ընտրություններով։ Յուրաքանչյուր կողմ պնդում է, որ ինքն է հաղթել։ Ընդհանրապես, ես մեր ազգային ժողովի նիստերը վերածվել են երկու թեմայով քննարկումների. ով է թուրք ու ինչպես գնահատել թիմ ընտրությունների արդյունքները։ Ուրիշ ոչ մի թեմա այդտեղ չի քննարկվում։ Արագ ռեժիմով քննարկվեց հանրակրթության օրինագիծը։ Անդիմադիրների բնորոշմամբ դրանով կրթական համակարգը գլխի վայր է փոխվում։ Ամենակարևոր դրույթներից մեկը վերաբերում է ուսուցչի ատեստավորմանը։ Դրանով պայմանավորված կլինի վարչատրությունը։ Այս փոփոխությունները հնարավորություն կտան ատեստավորման գործիքները ընդլայնել եւ մեծ թափով իրականացնել կամավոր ատեստավորման նոր փուլը, որով ուսուցիչները հնարավորություն կունենան միջև 50% հավելավճարի։ Ամենակնարկվող փոփոխությունը ղեկավարների գործառույթներին է վերաբերում, այս դեպքում տնորենների։ Տնորենից բացի դպրոցում լինելու է համակարգող, որին վստահվում է վարչատնտեսական կառավարումը, իսկ տնորենը զբաղվելու է զուտ կրթական հարցերով։ Շաքե Ղազարյան, ժամը լրատվական։